Ես անկեղծորեն ցանկանում եմ, որ այս դպրոցում սովորեն նաև ադրբեջանցի ուսանողներ։ Եվ վստահ եմ, որ վստահ եմ, որ այդ օրը գալու է, եւ ցանկանում եմ, որ այդ օրը գա հնարավորինս շուտ։ Սիրելի բարեկամներ, Սա 14 թիվն է, 2014 թիվը։ Եթե ճիշտ եմ հիշում, իսկ ես ճիշտ եմ հիշում, որովհետև ես միշտ եմ ճիշտ հիշում, Սերժ Սարգսյանի խմբակցության անդամներից մեկը գիտեք ով էր։ ՀՀԿ խմբակցության անդամներից մեկը։ Կալուգացի օլիգարխի հարազատ եղբայրը Կարեն Կարապետյանը։ Բա այն վաղ տենց թղթերով պատառոտման ակցիաներ բան չարեցին Կալուգացի ընտանիքի Սերժ Սարգսյանի նկարը ինչու չեք տպել, ճղել մեջտեղից, հա? Չէիք կարող ձեր շեֆի նկարը ճղեիք, հա? Ուժեղ տղերք։ Այդ ժամանակ երևի այդքան ուժեղ չէր։ Էս ինձ թվում է, էս են նույն տարիներն է, որ Սերժ Սարգսյանի դաչան եւ կաբինետը ռեմոնտ արեցին։ Կալուգացի օլիգարխներ չէ՞ այն ժամանակ ռեմոնտ արել Սերժ Սարգսյանի աշխատասենյակը։ Ի դեպ, ես եղել եմ, շատ անճաշակ ռեմոնտ են արել։ Դե այլ բան սպասել չէր էլ կարելի, հատկապես այդ մարդկանց դեմքները նայելով։ Դե ինչ, դե ինչ, սիրելի Հիմա հասկացաք ինձ թվում է, թե ով է ադրբեջանցի բերողը եղել Հայաստան, ովքեր են սուսուփուս, կամակատարի պես գլուխները կախ լսել ու ծափ տվել Սերժին այդ ժամանակ։